Իմ բոլոր հարևանները հասարակ աշխատավորներ են։ Հրաշալի մարդիկ։ Ինձ իհարկե կհիշեն այստեղ։ Եվ կհիշեն դեռ երկար։ Ու կպատմեն իրենց երեխաներին ու թոռներին, թե գիտեք, կար մի տարօրինակ մարդ։ Ինչ անում, չեր անում, մենք այնքան էլ չէինք հասկանում։ Բայց նա հանճար էր։ Բարի ու անբախտ։ Անբախտ, քանզի միայնակ էր, ինչպես միայնակ են բոլոր մարդիկ երկրի երեսին։ Սերգեյ Փարաջանով։